Adal bidi ashvi arnek. Pais yes desa mer pnigutyun, avretsi mer sarerum, mer andarnerum, akh mer aghpirnerov yes bayetsi inzi. Yev at pnigutyuna zargatsav, batsvets zargatsav mechs, at uje uje khor mdav im marminis mech. Yev at besov al asketsa meng inchpes kgnanq mer pnoraninet kap unenal. Bidesek meng aranq khosil hamperunet, orinak tam. Yete pnigə chi kgna ir pnutyanet khosil, ink'e pnik che. Adal hashvi pidi arnek. Vorovedev tuk aystegh chashvats vor mets amastutyun are median Hayastanits egats zavakner'n ek. Եվ պիտի անդրադառնանք այդ մասին։ Դուք այստեղ նվազագույն 10,000 տարի պատմություն ունեք։ Ձեր մարմինը, ձեր գենը, ձեր ինչ որ դուք, ձեր ինչ մանրամասները ունի 10,000 տարի պատմություն, նվազագույն վեսեն։ Եվ մենք կարողացանք բարոն եպիսկոպոսյանին հետ հավացուցել, որ Արցախի դիգիները 5000 տարի պատմություն ունեն իրենց գենով։ Ասեք թե դուք անշուշտ երիտասարդ եք, ասեք մենք ունենք 20-25 տարեկան, բայց ոչ մինակ շատ ուրիշ բան կա ձեր մեջ, որ տարբեր պայմաններով կբացվի։ Տարբեր պայմաններով։ Եվ ամենակամ բացադրությունները չունիք, որովհետև ոչ մեկը չի բացադրել ձեզի, որ այդպես ինչ որ կզգաս հիմա, այդ իմաստը ունի, կամ այդ պատմությունը ունի, այդպես եղավ եւ այլն։ Արաք պիտի ասեք, այդքան կապված ենք մեկը մյուսից։ Այո։ Հայը, հայությունը, հայը լալը, չի նշանակե մինակ առանձինը լալը։ Այո, ամեն մեկը առանձին ենք, բայց ամեն մեկը ալ կապված ենք։ Ադե հայը, հայ նշանակություն։ Հայը առանց իր բնիկությունը, առանց իր հայրենիքը հայություն չկա, այդպես ածկացողություն չկա։ Առանց ձեր ավանդույթները, եթե դուք չեք իմագույմ ադակրկվում ձեր ավանդույթներում, վաղ մի շոր, մի քիչ տարիք անցնելով կդակրկվեք, կտեսնակ։ Եվ պիտի տեսնակ, որ սա հայի ատկանիշների մեկն է։ Կնշանակի պատմություն, ձեր մարմինը, ձեր զգացումները, ձեր ավանդույթները, այդ ամեն ինչը, ձեր անցյալը եւ ձեր ապակա նկարները համապատասխան են ձեր բնիկության հետ։ Նույնիսկ եթե օտարության մեջ կապրեք։ Ինչպես եկանք Շուշի տատավորության հետ կապված, Շուշի պախիստականերուն, որովհետև մենք պետք է ճիշտ հասկանանք մեր ինչ ենք։ Եթե մենք մինակ գրոնական փոքրամասնություն ենք, ինչպես որ ամենտեղ ներկայացված է, կնշանակե, որ այդքան, ասենք թե Շուշի կամ ոյևէ դերի հետ կապված այդքան խոր պատմություն չունենք, բայց եթե մենք մեզի կներկայացնենք որպես բնիկ, մենք խնդիր չունենք ապացուցելու, որ մենք տարիներ, հազար տարիներ ի վեր ստեղից գապ չունի, եթե սարից անգոմ են, կամ սարից այգոմ։ Իմացեք, հիմա ես Արարատի անգոմից եմ, բայց հիմա Երևան եմ բնակվում, օրինակ։ Ամենտեղ իմս է, որպես բնիկ, ամենտեղ իմս է։ Անժամանակ օտարություն չի գար այստեղ, թուրք, մուր, չեմ գիտեր ինչ։ Մեր տարածքում մինակ մենք էինք։ Սա շատ հետաքրքիր է, որպեսի իմանակ, որ երբ մենք գերտանք Արևմտյան Հայաստան, մենք գերտանք մերոնքները տեսնելու անդեղ։ Պիտեսեք պայս գա, պիտեսեմ այո, 30-40 միլիոն գա։ Պիտեսեք այդպես թիվերը գսեք, որ մենք կզարմանանք։ Գտնակ զարմանալ, որովհետև դերյակ չեք, եթե կզարմանակ, որ այդ ընտանիքները, որ մնացին անտեղ,
gam islamatsats gam arevi atsvats gsek alevi yes gsem arevi im iravonkne tuk mtazek inchu gam kurdatsvats gam fransiatsvats gam amerikatsvats gam inch kuzek esek inzi hayen yete meng ad ashghadank cheng danelu իրենց ինքնություն վերակայնելու համար ով պիտի տանի օդարները մեզի պետք չունին մինակ մեզի պետք ունին մեզի օրտակորձերու համար այդ դեսով բնիկության իմամ վրա մենք որոշեցինք եւ Միացյալ Հայաստանի օրենսդրության վրա մենք որոշեցինք բողոք ներգայացնել Եվրոտադարանում մեր շուշվա ընտանիքները պաշտպանելու համար։ Հիմա ինչու մենք գործակցենք եւ պիտի ծուզամսեզի գործակցենք միջազգային օրենսդրությունը եւ ինչու չեն գործակցում սովետ օրենսդրությունը։ Պետք է հասկանանք, որ Հայաստանը որտեղ եղել է պաշտպանություն։ Շատերը գսեն հայոց։ Մեկ վարգան թողեք, որ անդրադառնանք։ Շատերը գսեն հայոց ցեղասպանություն։ Okay. Եթե ես գսեմ թուրքական ցեղասպանություն, համացայն եք կամ չէ։ Ինձ համար թուրքական է ցեղասպանություն, ձեզ համար հայոց է կամ հայկական։ Ինչու հատկան տարբերություն կա։ Ինձ համար ցեղասպանությունը որպես անցակորձություն թուրքական է։ Ձեզ համար ցեղասպանություն որպես անցակորձություն հայկական է։ Ինչու հատկան տարբերություն կա մեր մեջ։ Ես որպես Արևմտյան Հայաստանի նախագահ, դուք որպես ուսանող, շատերը գսեն հայոց ցեղասպանություն գներեք, հայերի դեմ կատարված ցեղասպանություն, որպես կամ հայերի ցեղասպանություն, բայց ոչ հայոց, կամ ոչ հայկական, ամենդեղ armenian genocide-ի մասին։ Հիմա որ դամ դիզենակապերտ, բան մը գա, պրակարտ մը գա, որ գրված է armenian genocide-ը։ Այս genocide-ը թուրքական է։ Գներեք։ Սա որ ցեղասպանությունը սկսել է ապրիլ 24-ը, ով մեզի ստիպեց, որ մենք այդպես երթանք։ Այսինքն ցեղասպանությունը պետական անցակորձությունն է մի ազգի հանդեպ իրեն ամբողջականության կամ մասով։ Ինչու ապրիլ 24-ը սկսել է։ Եթե երբ Աբդուլամիդ II-ը ինքը ստեղծել է հատուկ ամիդյան գունդերը 300,000 նվազագույն Արևմտյան Հայաստանի հայություն ոչնչացնելու։ Ինչու ես որպես Արևմտյան Հայաստանի նախագահ հաշվի չառնեմ ադամեն ինչը։ Ինչու ես հաշվի չպիտի առնեմ, որ թուրքերը Մարաղայի ժամանակ մտել են, որովհետև ես Մարաղայից մի կորից հետո հոն էի, մտել են Մարաղա, ճարտեցին 40 հոգի, մայրիկները, երեխաները եւ այլն։ Ինչու ադամեն ինչ չի մտնել ցեղասպանության մեջ։ Այո, կմտնի եւ գիտեք ինչու կմտնի ցեղասպանության մեջ, որովհետեւ ցեղասպանության դիմաց ոյևէ ադուցում կամ մեր իրավունքները չիրականացվեցին։ Եվ ինչու չիրականացվեցին, որովհետեւ մեր իրավունքները չեն կիմանում։ Ո՞վ է սա, որ թուրքը, թուրքական ոյևէ իշխանությունները, Ադրբեջանի գոմեն կամ ոյևէ ուրիշ գոմեն իրավունք ունին մեզի ոչնչացնելու։ Որտեղ գրված է այդպես բան։ Ապա ցույցեք ինձի։ Գսեք, պարոն Աբրանյան, գրված է, որ օդված մեկ թուրքերը եւ ադրբեջանցիները իրավունք ունին ցեզի ոչնչացնելու։ Ապա ցույցեք ինձի։ Չի կա այդպես օրենք։ Ցեղասպանության դիմաց մենք ունեցանք դատավորություն, 1919 երի թուրքերի դատավորություն։ Արդեն հատուկ վճիռները ներգայացնեցին։ Մենք ունեցել ենք Էվրի դաշնագիրը, որտեղ ամեն ինչ գրված է մեջը, ինչ իրավունքներ ունենք եւ ինչպես ունենք եւ կգտնանք հատուկ նույնիսկ գիտաժողով կազմակերպենք Էվրի դաշնագրի հետ կապված։ Մենք ունեցել ենք 1920-ը իրավարար ջիրմը,
որ իրավարար վճիրը գաբացուց է ինչ սահմանները ունինք Թուրքիո հետ at իրավարար վճիրը պետք է օրտակորվի կամ չօրտակորվի եւ ինչ տեսակ դատավորության մեջ կամ կոձողության մեջ at իրավարար վճիրը պետք է օրտակորվի ador amar մենք որոշեցինք չի մտնենք չօրտակորձենք սովյետի օրենսդրությունը ինչու որովհետև 1921-ը սովյետը եւ կեմալիստները որոշեցին մեր ամբողջական Հայաստանը պաշտպանել բայց առաջին անոնք չի ճանաչված պետություն էին մեկ երկրորդ անցակորձ խումբեր էին, ուժեր էին, քաղաքական ուժեր, եւ մեր աշխի վրա ուզեցան մերը հայրենիքը, որ ինքը սահման ունի Թուրքիո հետ, բաժնվել։ Հիմա, գիտեք որ ամբողջ մինչև Ճապոնիա, ամբողջ Սովյետի միության դիմաց Ռուսաստանի աշխի առնեք, Ադրբեջանի աշխի առնեք եւ այլն եւ այլն եւ այլն, Ուկրաինա աշխի առնեք։ Մեկ հատ պաշտոնական սահմանն գա, որ իրեր իրեն պայմանագրի դիմաց դելիմիտացիա դիմաց եւ դեմարկացիա դիմաց իրավարար վճիրն է։ Մինչեւ այսօր ուրիշ մեջ չգտնելու չկա ամբողջ դարաշրջանում մեկ հատ ադբես սահմանի աստանման մգա մեր արևմտյան Հայաստանի հետ կապված իրավարար վճիրն է։ Մեր արևմտյան Հայաստանը ճանաչված պետությունն է, իմացեք, ես պիտի ասեմ ձեզ ինչպես, առաջինը գիտեք անցավ մեզի, ու, չէ, առաջին պետությունը ճանաչավ մեզի Ռուսաստանն է, դեկրետով, պաշտոնական դեկրետով 1917 դեկտեմբերի 29-ը, երբ Ռուսաստանը մտավ Ռուսաստանի զորքը, մտավ մինչև Երզինկա, առաջին պատերազմի, համաշխարհային պատերազմի ժամանակ, առաջին զինատատարը, առաջին 1917-ի դեկտեմբերի 18-ը եղել է Երզինկա, արևմտյան Հայաստանի համաշխարհային պատերազմի ժամանակ։ Հեվերջը ռուսերը որոշեցին հետ քաշել, դուրս գալ։ Դուրս գալու ժամանակ Ռուսաստանը դեկրետով ճանցավ Թաշկա Հայաստանի հայության ինքնավորոշման իրավունքները մինչև անկախություն։ Եվ այդ դեկրետը մտավ Ռուսաստանի առաջին սահմանադրության մեջ։ Ինչու է դա կրկիրը մեզի համար, որովհետև այսօրվան Ռուսաստանը որպես շարունակական պետություն, այո, պարտավոր է առաջին սահմանադրության աշվի առնել։ Մեր խնդիրը առաջին սահմանադրության չէ Ռուսաստանի, վերջին սահմանադրությանն է 1977-ից, ինչու համար, որովհետև Ռուսաստանը Սովյետ Ռուսաստան, Սովյետ Միությունը գնշե, որ Լեռնային Ղարաբաղը գտնվի Ադրբեջանի մեջ։ Ինչու մենք այդ ճանապարհով պիտի երթանք, եթե Լեռնային Ղարաբաղը, ասենք թե Արցախը իրականության, գտնվի մեր ամբողջական տարածքին մեջ, որովհետև երբ մենք ճանաչումը ստացանք Արմենիան Հայաստանից, որ մեր մայրաքաղաքը Կարինն է պաշտոնապես, այո, Երևան չէ, Կարինն է, գրտամ աբացուցեմ ամիջապես ձեզի, իմ ասածս, այստեղ ալկրված, իմա որպեսի ճիշտ պատկերացնեք ինչի մասին գխոսեմ, իմա, այդ կարտեսը արդեն գճանշնակը, բայց այդ կարտեսը այստեղ է եւ հետո այդ կարտեսը լավ գճանշնակի մապապական տարածված է եւ դուք գիտեք ինչի մասին գխոսինք եւ
իրավարար Վիլսոնի իրավարար վճիրի մասին կխոսենք։ Պետք է հասկանանք, որ այդ իրավասությունը հիմնավորված է Արևմտյան Հայաստանի տարածքի վրա։ Այստեղ հստակ գրված է մայրաքաղաքի անունը Էրզրում, կև գրված է Էրզրումի նահանգներ, տարբեր նահանգները, որ Բիտլիս, Վան, Տրեբիզոնդ և Էրզրումի նահանգներու մասին է խոսքը, և Օզեր ադմինիստրատիվ յունից, ասենք թե ուրիշ ադմինիստրատիվ գավառներ։ Այստեղ չի գրված Երևանի մասին է խոսք, ոչ մի խոսք չի գա Երևանի մասին, կամ Սյունիքի մասին և այլն։ Կխնդրեմ, որ աշվի առնեք, որ գիտեմ, որ քաղաքական ուժերը կան նույնիսկ Երևանում, որ գործեն գաբել ամիջավես Արևմտյան Հայաստանը Երևանի հետ, գործեն, բայց իրականության այդպես չի, հիմա պիտի զարմանաք, բայց ոնց, հիմա որն է ճիշտը, մենք Արևելյան Հայաստանը միանանք Արևմտյան Հայաստանին կամ Ագարակը, հարցը սա չէ, հարցը է, որ մենք մինչև այսօրս չիստորակրեցինք ոև է պաստատողմը առանձնացնելու համար, ոև է Արցախից կամ Հայաստանի Հանրապետությունից կամ Արևմտյան Հայաստանից, մենք ոև է այդպես պաստատող չիստորակրեցինք, մինչև այսօրս մեր իրավունքները մաս մակուր ուժի մեջն են, և բավական գհազդ է դարազան շրջանի խնդիրներու վրա։ Ինչու համար ձեր կարծիքով անպայման Ալիևը կուզեր մտներ Շուշի։ Ոչ մի կապ չունի մեզի հետ, Արևմտյան Հայաստանին հետ, մեր Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդին հետ, ու ինչու Շուշի, մտածեք այդ մասին։ Այսինքն միակ իր քեֆի համար ուրիշ լուրջ քաղաքականություն կա այստեղ Շուշի հետ կապված։ Հիմա մենք երբեք չենք ընդունում, ես որպես Արևմտյան Հայաստանի նախագահ չեմ ընդունում, որ Հայաստանի Հանրապետությունը ազատվի կամ բաժնվի մեզ մեջ։ Օրինակ ինձի համար չեմ ընդունում Արածգետը որպես ոև է պաշտոնական միջազգային ծախման։ Ուղագի կսեմ ձեզի, բայց մագումն ալ կսեմ այդպես, ամեն թուրքյոն, որ թուրքերը մագին մեջ մեզի ինձի գլսեն, նում պան գիմանան։ Ադոր համար աշվի բիդի արնեք, որ ինձի համար Արածգետը միջազգային ծախման չէ, ինչու պետք է աշվի արնեք, որովհետև եթե մեր կենտրոնը կգտնվի Երևանում, Երևանում մեզի համար օդար հայրենիք չի, մեզի համար այսօր Երևանը այստեղ, մոտիկը, մեր մեջն է, ինչու եպ գերտամ ապրիլ 1993 կմտնեմ Քարվաճարի շրջանում և կազատագրեմ Քարվաճարը, ես կազատագրեմ ինչ, իմ հայրենիքս կամ չեմ գիտեր ուրիշի տարածք բռնագրվածը, չէ, ես կազատագրեմ իմ հայրենիքս, պետք է իմանաք սա, և երբեք իմ մեկ անգամ չի մտավ իմ խելքին մեջ, որ ես ուրիշի տարածքին մեջ մտա, մանավանդ Քարվաճարում, կարող է պատահի, որ եղել է, կարող է պատահի, որ չունեցակ հնարավորությունները, հնարավորությունը անդեղ գնալ, բայց հատուկ դեղ մն է, բնիկներուն համար հատուկ դեղ մն է, Քարվաճարի, Քելբաճար կամ Քարվաճար, ինչպես գուզեք շրջանը։ Ադոր համար, երբ մենք բողոք մգներ գայացնենք Եվրոդադարանում, մենք չենք ասել, որ Շուշի գտնվի Լեռնային Ղարաբաղի տարածքում, մենք ասենք Շուշի գտնվի մեր պետության, 1920-ի պետության մեջ։ Երբ մենք բողոք կներգայացնենք Եվրոդադարանում,
Մենք չենք ասել, որ մեր ժողովուրդը անդեղ գրոնական փոքրամասնություն են, մենք ասենք բնիկ են և գաղապացուցենք ամեն ինչ։ Մենք էլ ճիշտ է, մենք խնդիր ունենք անդեղ սահմանի, անդրադառնանք մեկ վայրկյան այդ խնդիրի վրա։ Եթե մենք Արևմտյան Հայաստանի կողմեն սահմանը հստակ է, ճիշտ է, որ Սևրի դաշնագրին մեջ, օդված 92-ս, չի հաստատված Ադրբեջանի կողմեն սահմանը։ Իմացեք, չի հաստատված։ Հիմա Ադրբեջան և Թուրքիան, երբ Սևրի դաշնագիրը ընդունեցին, մայիս 11-ին 1920-ին, դերությունները ընդունեցին, Սևրի դաշնագիրը դվին Թուրքիան, որպեսի մեկ ամիս հետո իր պատասխանը ներկայացնե, գնդունի կամ չի ընդունի այդ դաշնագիրը։ Նասիրեց 25-1920 իրեն պատասխան ներկայացնեց, որ Թուրքիան ընդունի կճանչնա Հայաստանի Հանրապետություն։ Ուսումնասիրենք ինչի մասին է խոսքը, այդ Հայաստանի Հանրապետություն, որ կճանչնան, Հայաստանի Հանրապետությունը չէ, Կովկասյան Հանրապետությունն է, որ 11,000 քառակուսի կիլոմետրն է։ Ասենք թե Բաթումի Հայաստան, ես կսեմ անունը, նոր անուն մտնի, կան որ մեր մասին կսեն Ուիտսոնյան Հայաստան, ես կսեմ Բաթումի Հայաստան։ Այդ Բաթումի Հայաստանը 11,000 քառակուսի կիլոմետր է, Սևանի գեսը Ադրբեջանն է, Սյունիքը չի գա, մնաց Երևան և մի քանի բան։ Եթե ուսումնասիրեք Լևի Կրասիմյակի հայտարարությունները և այլն, այդ Բաթումի Հայաստանի կարտեսը գա։ Այդ Բաթումի Հայաստանի կարտեսը հաստատված է Թիֆլիսի ազգային խորհուրդը, հայական, դաշնակցական ազգային խորհուրդը, որ քնած Բաթումը և թուրքերուն հետ պայմանավորվեցին, որ Ադայաստանը պիտի լինի։ Բայց դերությունները, որ տեսան Թուրքիո կողմեն պատասխանը, մերժեցին։ Ասենք թե եթե մեր Հայաստանը դե ֆակտո ճանաչում 1920 ունվարի 19-ը, եթե դի յուրե ճանաչումը ստացան մայիս 1920, երրորդ անգամ ալ ճանաչումը ստացան ունիսի 25-ը այդ Թուրքիո պատասխանի իմամ վրա։ Չեք գտնելու աշխարում, գտնակ նշեք, չեք գտնելու աշխարում մի պետություն, որ այդքան ճանաչումը ստացավ Արևմտյան Հայաստանի դեմ, չեք գտնելու։ Իմի անդրադառնանք մեր տադավորության վրա։ Ադամենիչ աշվի առնելով, մենք թիմեցինք Եվրոտադարանը, Շուշի ընտանիքները հավաքվեցին, մեզի լիազորեցին, որ մենք թիմենք Եվրոտադարանը, իրենց, ոչ մինակ իրենց ունեցվածքը պաշտպանելու համար, անշուշտ իրենց ունեցվածքը պաշտպանելու համար էր, բայց ոչ մինակ, որովհետև անունք լավ տեղյակ են, ինչպես մենք թիմեցինք, հարսը ինչ է հայսօր, մենք չենք թիմել Եվրոդադարան կամ Ոևետադարան մինակ մեկ ընտանիքի գույքը պաշտպանելու կամ ունեցվածքը։ Մենք այս թադը ավելի խոր թադ մնե, որովհետև մենք պիտի աշվի առնենք այդ թադին մեջ բոլոր անցակործությունները, որ կատարվեցին Արցախի հայության անդեպ, բոլոր անցակործությունները, մենք ինչու չի պիտի, ունինք բոլոր փաստերը, ունինք բոլոր ռապորտները, ունինք ամեն ինչ, ունինք ապացուցելու, ինչքան անցակործությունները կատարվեցին հայության անդեպ, ինչու ես պիտի մերժեմ, որ ամեն նոր սնայպերները մեկ օգի կսպանին, մեր երիտասարդները սահմանի վրա կսպանեին կամ ադմինիստրատիվ քիզի վրա կսպանեին, ինչու պիտի մերժեմ, ամեն ինչ կրված է մեջը, ինչու պետք է ամեն ինչ այդ բոլոր անցակործությունները հանեմ, թափեմ այսօրվա իբր դիվանագիտական, չեմ գիտեր ինչ նպատակի համար։ Ես իրավան եմ, ես նախագահ եմ, ես բախտավոր եմ իմ ժողովրդի իրավունքները պաշտպանելու, կամ
ֆիզիկամեծ կամ դատարանի միջոցով իմ կորսը սա է, ես ինչպես պիտի պաշտպանեմ իմ ժողովուրդս, ինչպես, իմ ամենօրվա խնդիրն է, եթե չեմ կրնար համապատասխան ընդհանուր վիճակը, իմ ժողովուրդի անվտանգության ուղղակի ապահովել, ինչպես որերի առաջին պատերազմի ժամանակ, հիմա չեմ կրնար, տարբեր բաժաները պետք չէ մանրամասնել իմ ակույտը, բայց ով կհարկեր ինձ, որ ես դատպանամ Ադրբեջանի դեմ, բայց ինչու ես պետք է մինակ, ես պետք է դատպանամ Ադրբեջանի դեմ, ատկան դուք ձեր ընտանիքներին մեջ նույնիսկ կարող է պատահել, որ զոհեր ունեցել են կամ վնասներ ունեցել են, ինչու մինակ Արևմտյան Հայաստանը պետք է ունենա այդպես գործողություն, ինչու այստեղ չի գա հատուկ մարմին, որը սպառվի ձեր իրավունքները պաշտպանելու համար, խնդիր չի գա, մենք գնենք մինչև վերջ պիտենենք, ամեն ինչ մինչև վերջ պիտի տանենք, որպեսզի իրականացվի, ինչու ջուխայի կերեցմանի ոչնչացմանի ժամանակ ամբողջ աշխարհի հայության մեջ ոչ մի թատ չի բացվեց Ադրբեջանի, բացի իմ թատս, իմ բողոքս, որ ես ներկայացնեցի, ինչու համար, ինչի պատահել մեր մեջ, որ մենք մեզի չենք պաշտպանելու, իրավունքներ կան կամ չկան, իրավունքներ ունենք կամ չունենք, եթե ունենք այդ իրավունքները, մինակ փողի խնդիր չէ, ասեմ ձեզի, պիտի հասկանաս ինչ կկատարվի, իմանաս քո իրավունքները և համապատասխան անցակործությունը, օգտագործես բոլոր իրավունքները քեզի պաշտպանելու համար, այդ ձևով մեր բողոքը ունի երեք հատ մաս, ես կարամ ձեզի մանրամասներին մեջ չեմ մտնելու, որովհետև լավ կհասկանաք, որ ամեն ինչ չեմ գնալ ներկայացնել, ունի լիազորություն, ասենք շատ կարևոր է, որ ընտանիքները լիազոր են Արևմտյան Հայաստանի նախագահ, որպեսզի այդ թատը սկսի, ունիմ լիազորություն, ունինք բողոքի դիմումը, որտեղ մանրամասը ներկայացված է, ինչ վնասները ունեցան ընտանիքները և ինչպես և այլն, համապատասխան օրենքները միջազգային օրենքներ ունեն, և վերջնականապես երրորդ մասը ունինք ուշագակիրմը, որտեղ ներկայացված են փաստերը, ասենք այդ բոլոր խախտումները, որ կատարվեցին, փաստերը այստեղ, բայց այս փաստերը 60 էջանոց մեկ հատ ուշագակիրմն է, որ մեջը ատկան փաստեր կան, ուղումներ կան և այլն, որ մոտ 5000 էջանոց ուշագակիրմն է, ընդհանրապես, որովհետև ամեն ինչ ներկայացված է ուղումներով, փաստերով, ամեն ինչով, ուղումները, որ անշուշտ կաշխատին այսօր, այդոր համար ատկան ձանր ուշագակիրմն է, և ինչ որ ընդհանրապես ձեզի ներկայացնեցի, ներկայացնեցի, որ դուք իմանաք, որ մեր մոտ ոչ Մոսկվայի ուշագակիրը ունի, ոչ Սիբայմանակիրը ունի, ոչ Ալմաատայի հայտարարություն, մի հայտարարության իման վրա, ասենք թե պիտի թափեմ Զիբիլանոցը, պիտի թափեմ ամբողջ մեր պատետները, մեր պայմանակիրները, մեր տաշնակիրները, մեր իրավարար վրժիրները, մեր ամեն ինչ պիտի թափեմ, որովհետև եղել է մի Ալմաատայի հայտարարություն, ես կուզեմ հասկանամ, հետո ուշ չունի այսօր ոյև է զինատատար, ոյև է որոշված զինատատար, ուշ չունի, որովհետև մենք ալ պաստիտիմաց են գտեսնանք, որ մյուսները գրնան ամեն օր մեկ օգիս պանեն, ինչ կնշանակ է, ասիտեմ մեր եթե զինատատար մգա, ինչու պատերազմը կշանակվի, եթե զինատատար մգա, ինչ կպատահի, և մենք պիտի հայոս ենք, գլենք ամեն ինչ, չէ, այո, մեկ բան կամա, որպեսի 120,000 արցախցի և շրջապատները ձունգի բերեն, ստեղծեցին միջազգային կոալիցիան,
Բանակները միացել են, նոր տեխնոլոգիաները ստեղծեցին մեր քրոխի վրա զարնելու համար։ Կպատկերացնեք, այսա անցակորձություն չէ։ Բայց մեկ բաներ կան, որ չեք գիտեր։ 2019-ը ինչ կատարվեցավ Եվրոպայում, Ֆրանսիայում։ Լավ գիտեք, որ քաղաքներ կային, որ քուր քաղաք էին Արցախի քաղաքներուն հետ։ Շուշի, օրինակ, երկու քաղաք ուներ Ֆրանսիա, Վիլոբանը և ուրիշը։ Եվ այն ժամանակ, մեկ տարի պատերազմի առաջ, նախագահան Ֆրանսիայի որոշել է Չեխիան համարել այդ պայմանագիրները քաղաքներուն մեջ։ Եվ դատարանի կողմեն որոշում վճիռը ներկայացվեց, որ այդ պայմանագիրները ուշ չունենան։ Ինչ կնշանակե, չի մտնե այդ ամեն ինչ ցեղասպանության մեջ։ Այսինքն այդ որոշումները մտածված, կազմակերպված, նույնիսկ հիմա, որ հիմա գսենք, չի մտնե այդ ամբողջ շարժումները ցեղասպանության մեջ, կմտնե այդ ամեն ինչ։ Իմացեք, կնշանակե, որ նորեն այսօր գա քաղաքական ուժեր կամ պետություններ, որ պատրաստ են ձեզի ոչնչացնելու։ Դուք կմտածեք, որ ապահովված եք Երևանում, կսխալվեք։